կանանց ներուժն ամբողջությամբ չի օգտագործվում մեր երկրում, ասում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Լիլիթ Ասատրյանը, ամփոփելով 3 տարի առաջ ձեռնարկած կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը. Կանայք լինելով մեր հասարակությունում, մեր երկրում բնակության կեսից ավելին և ունենալով շատ մեծ ներուժ, ինչպես մասնագիտական, այնպես էլ ինչու՞ չէ բնատուր, այսօր այդ ներուժը ամբողջությամբ չի օգտագործվում մեր երկրի զարգացման գործում։ Եվ նմանատիպ ծրագրերը բնականաբար խթանում են դրան։